Բարև բոլորին, եւ մենք այսօր հավաքել ենք Տոցի թիմը։ Լավ, դե հիմա սկսենք։ Այստեղ տալիս ենք պրոգրամա, անցած տարվա Տոցի թիմն ենք հավաքելու։ Տոցի, ասեց, եկեք դարպասապահից սկսենք։ Շատ տարբերակներ կա, բայց ես ուզում եմ գնել Մենյանին 88 հովերով։ Հիմա անցնում ենք Պզին։ Եվ Պզի եկեք գնենք Դի Լորենզո։ Էլզեները։ Ահա, Էլզա, ներողություն, եկեք գնենք Հերնանդեսին։ Ցզները 2, եկեք գնենք Ռուբեն Դիաշին և Կիմի Ջեին։ ՑՊ-ները, ՑՊ, ՑՊ, ՑԱՊ, այդպես ենք 100, 4, 3, 3, եկեք գնենք Ռոդրին և Ջուդ Բելինգեմին։ Եկեք հիմա ՑԱՊ-նիկին նայենք, դե ՑԱՊ-ը ստեղ, լավ, եկեք խաղանք 4, 2, 4, 2, 4 սխեմայով, դրա համար հիմա կնայենք Էդվեն ՑԱՊ-ի փոխարեն, կամ նապադայ չէ լինելու, եկեք գնենք Լի Կենգինին, հիմա ՊՎ-ն, ՊՎ եկեք գնենք Բերարդիին և հիմա երկու նապադայշիներին։ Եկեք գնենք երկրորդ հարձակվողները, առաջինը իհարկե Էրլինգ Հոլանդ, մյուսը Ռոբերտ Լևանդովսկի, և եկեք գնանք նրանց դնենք թիմ։ Եկեք սկսենք դարպասապահ, եթե գիտեք դարպասապահ ով է գալու, թե պաշտպանը ով է գալու։ Ինչպես նոր տեսանք, Դի Լորենսոն։ Անցնում ենք ձախ պաշտպանին, թե ով է լինելու։ Տեսաք, Տեո Հերնանդեսը։ Անցնում ենք երկու պաշտպաններին, դե դուք տեսել եք, թե ովքեր են լինելու, Ռուբեն Դիաշը և Կիմ Մին Ջին։ Հիմա անցնում ենք կիսապաշտպանությանը, թե ինչպես տեսել եք, երկու կիսապաշտպանը, թե ովքեր են գալու։ Ռոդրին և Ջուդ Բելինգեմը։ Հիմա անցնում ենք հարձակվողության, աջ հարձակվող, դե տեսաք, թե ով է լինելու։ Բերարդին։ Հիմա անցնում ենք ձախ հարձակվողի։ Լի Քենգին է լինելու։ Եվ երկու հարձակվողները, ինչպես տեսաք, Հոլանդը և Ռոբերտ Լևանդովսկին։ Այսպես դասավորվեց մեր Տոցի թիմը անցած տարվա։ Եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դնում ենք լայք և բաժանորդագրվում ենք ալիքին, և այսօր այսքանը, հաջողություն։